left, 375-55-Papa. 55-Papa, runway 31 left. 31 left, 375-55-Papa. Arabia 292, continue to fly level K70, proceed to 7. Տարբերությունով աշխարհի ցանկացած կետ անվտանգ եւ հաճելի թռիչքը հողից է սկսում։ Ուղևորները գրանցվում են, իսկ օթանավը անհրաժեշտ ուղում է անցնում։ Ընթացակարգը կարելի է տեսնել միջանցքից եւ հաճախ ընկալվում են որպես սովորական աշխատանք։ Հողի վրա յուրաքանչյուր մանրուկ իր նշանակությունը ունի։ 7000 լիտր վարելիք ենք վերցրել այս թռիչքի համար։ Որտեղ է բեռնվելու վարելիքը։ Վարելիքի ավազանները ինքնաթիռի թևերում են տեղադրված։ Ինչ ձայն է։ Այժմ ինքնաթիռի օժանդակ շարժիչն աշխատում է օթանավի էլեկտրամատակարարումը եւ ջերացումն ապահովելու համար։ Երբ ուղևորը ժամանում է, ամեն ինչ պատրաստ պիտի լինի հարմարավետ եւ դակ։ Բացի այդ, էլեկտրոէներգիան նաեւ անհրաժեշտ է սարքավորումները աշխատեցնելու եւ անձնակազմի պատրաստման համար։ Իսկ վարելիքը լցվում է, ինքնաթիռը ապահովում է սննդով։ Թռիչքի անձնակազմը հանդիպում է անցկացնում թռիչքի բոլոր մանրամասները քննարկելու համար։ Ավիաընկերությունների մի խումբ մասնագետներ ստուգում են ինքնաթիռը։ Օթանավերի պարբերական ստուգումն իրականացնում են քաղաքացիական ավիացիայի անվտանգության տեսուչները։ Մենք ստուգում ենք ինչպես վերացական, այնպես էլ արտասահմանյան ավիաընկերությունները։ Արտասահմանյան ինքնաթիռները ստուգում են միայն թռիչքների միջև ընկած թեքահարթակի վրա, մինչդեռ վրացական ընկերությունները ստուգում են ինչպես նախքան թռիչքը, այնպես էլ պարզվում են համապատասխանությունը։ Մենք ուշադրություն ենք դարձնում օթանավերի վիճակի, որպիսի վնաս կամ օտարիշ չլինի։ Երբ օթանավը թռիչքի համար պատրաստ է, նաև ստուգում ենք անձնակազմի պատրաստակամությունը։ Ինչպես գործընթացը, երբ անձնակազմը պետք է պատրաստվի, կոչվում է նախապատրաստում նախքան թռիչքը։ Օրինակ, եղանակի իմացությունը մենք ստուգում ենք, թե որքանով տեղեկացված է անձնակազմը փոփոխությունների մասին։ Որն է ամենաբարդ հարցը։ Եթե հարցին չեմ պատասխանում, ուրեմն անձնակազմը պատրաստ չէ։ Բոլոր հարցերը կարող են բարդ լինել, եթե անձնակազմը տեղեկություն չունի։ Այժմ մեզանից է կախված, օթաչուները պետք է դրսից ստուգեն, թե ինչ վիճակում է ինքնաթիռը։ Նախապատրաստումը սկսում է մեր ինժեներական թիմը, ինչից հետո մենք, այսինքն օթաչուներս, ենք դառնում պատասխանատու եւ բոլոր փաստաթղթերը ստանալուց հետո մենք որոշում ենք թռչել թե ոչ։ Թռիչքի համար արդեն հրամանատարն է դառնում պատասխանատու։ Վերջապես, ինքնաթիռը ընդունում է անձնակազմի վարիչը և անձամբ ստուգում բոլորին։ Քանի րոպե ընդմիջումից հետո ադրբեջանցի օթաչուն նույն կերպ ստուգեց ինքնաթիռը։ Նախապատրաստական աշխատանքներն ավարտելուց հետո, երբ օթանավը պատրաստ է թռիչքին, համապատասխան ձևով հայտարարում են եւ ուղևորները ուղղում են դեպի ինքնաթիռ։ Ինքնաթիռը ավտոկայանից դուրս են բերում։ Թռիչքի ընթացքում գլխավոր պատասխանատուն ուղևորներին տեղեկացնում է թռիչքի մանրամասները եւ իրեն է ներկայացնում։
Այս աուցիլեբելից արի, սա ավելի անհրաժեշտ եւ հաճելի է ուղևորների համար, քանի որ երբ կապիտանը ներկայացնում է ինքն իրեն եւ մանրամասն բացադրում թրիչկների ընթացքը, ուղևորները ավելի հանգիստ եւ հարմարավետ են զգում։ Եղել են դեպքեր, երբ ուղևորները ցանկացել են հանդիպել ձեզ հետ։ Այո, հաճախ է դա լինում։ Թույլ եք տալիս միայն թրիչկից հետո։ Ինչ հարցեր ունեն եւ ինչու են ձեզ դիմում։ Օրինակ հարցնում են, թե ինչու եմ ընտրել այս մասնագիտությունը, ինչպիսին էր թրիչկը, ինչ բարձրության վրա են գտնվում եւ այլն։ Առաջին հարցին ինչ եք պատասխանում։ Ինչու եմ ընտրել։ Ես ծնվել եւ մեծացել եմ Օթաչուի ընտանիքում, այսպիսով մանկուց գիտեի, թե ինչ մասնագիտություն կընտրեմ։ 10 տարի է ինչ թրչում եմ եւ ընդհանուրը դա 8000 ժամ թրիչկ է կազմում։ Ամենաերկար թրիչկը կարող եք հիշել։ Դա Թբիլիսիից Տոկիո թրիչկն էր, որը 11 ժամ տևեց առանց ընդմիջման։ Բարդ է, հեշտ չէ։ Թրիչկի իրավունք Օթաչուին ավիատեսուչն է տալիս եւ Օթում այն տեսուչների օգնությամբ է ուղևորվում։ Միջին թվով ինքնաթիռը 150 ուղևորի համար է։ Տեսուչների էկրանը այսպիսի տեսք ունի։ Մեր մոնիտորի վրա ինքնաթիռը նշվում է այսպիսի պատկերներով, որի վրա գրված են նրա հատուկ անունը, արագությունը, ինքնաթիռի մակնիշը եւ բարձրությունը։ Կարևորը այն է, որ ինքնաթիռի շուրջ երևում է 10 միլիոն տարբեր շրջանակներ, որ նրանց ուղղությունները չհատվեն։ Նաև մենք կարող ենք տեսնել այս ինքնաթիռի երթուղին, մեր ռադարի վրա երևում է բավականին մեծ տարածք։ Օթաչուն այդքան տվյալներ եւ այդքան շատ տեղեկություն կարող է ունենալ եւ իհարկե 19 կիլոմետր բարձրության վրա նավախցից Օթաչուն կարող է չտեսնել, թե ինչ է կատարվում։ Տեսուչը շատ կարևոր է։ Hello, is there 1575 Tbilisi radar? Ավիաներությունների մոնիտորներն ամեն օր սպասարկում են մոտավորապես 400 տրանզիտային թրիչք, իսկ ձմեռային սեզոնին ավելանում է ավելի քան 100 չվերթ դեպի Թբիլիսի միջազգային օդանավակայան։ Մասնագիտությունը բավականին բարդ է, պահանջում է կենտրոնացում։ Մենք բոլորս փակվում ենք արտաքին աշխարից, լինի դա հեռախոս եւ այլն։ Ոչ ոք գրասենյակ չի գալիս այն խնդրանքով, որ վերաբերվում է արտաքին աշխարին։ Մենք ունենք այս տաղանդը եւ հմտությունը, որոնք ձեռք ենք բերել այստեղ եւ արտերկրում, որպիսի առաջարկենք որակյալ եւ ապահով ծառայություն։ Որքանով հետաքրքիր եւ յուրահատուկ է տարբեր հողերի եւ տարբեր մարդկանց հետ շփվելը, Օթաչուին հարցրեցինք։ Ես ֆրանսիացիներին կնշեի որպես օրինակ, որոնք անգլերեն շատ հետաքրքիր են խոսում։ Բարդ է նրանց հետ շփվել։ Բարդ չէ, ուղղակի ուշադիր պետք է լինել։ Այն հարցին, թե ով էր օթանավում գտնվող ամենահարգարժան ուղևորը, մենք ստացանք անսպասելի պատասխան։ Ամենահարգարժան ուղևորները իմ ընտանիքի անդամներն են։ Այս տողերի հետևում կանգնած է ծանր աշխատանք, հսկայական պատասխանատվություն եւ մարդկային ռեսուրս։ Տարին 1 անգամ, դեկտեմբերի 7-ին, բոլոր նրանց օրն է, ովքեր ապահովում են անվտանգ եւ հաճելի անցում այից բեկետ։ Այստեղ մասնակցում են սկսած հավաքարարների, ճարտարապետներից ավարտած օթաչուներով։ Բազում մարդ են խմբում եւ բոլորը աշխատում են միայն ուղևորների համար, այսպիսով այս օրը բոլորի համար է։ Ինչպես նաեւ ձեր։ Իհարկե, արդեն 32 տարի է այս գործին եմ ծառայում։